Իսկապէ, Արամը եկել է Լեոյին սպանելու, թե այս վտանգավոր ծրագրի ուղղությունը հանկարծ փոխվելու է։ Հաջորդ սերիայում իրավիճակը կարող է ավելի լարվել, քանի որ Արամի մասին բացահայտված այս ճշմարտությունը մեծ հարված կլինի բոլորի համար։ Մյուս կողմից, Լեոյին փրկելու փորձի ընթացքում կարող է կայացվել այնպիսի որոշում, որը թշնամանքը կվերածի բացահայտ բախման, իսկ Դավոյի և նրա միջև առաջացած հեռավորությունը կարծես ոչ թե կփոքրանա, այլ ավելի կխորանա, քանի որ անցյալի վերքերը և զգացմունքները շարունակում են խանգարել։ Միևնույն ժամանակ, նոր խանութում տեղի ունեցող հանդիպումը կարող է նոր խառնաշփոթ առաջացնել, հատկապես երբ ինչ-որ մեկը կզգա, որ որոշ բաներ միտումնավոր թաքցվում են։ Իսկապէ, Լեոն է Արամի հիմնական թիրախը, թե այս ամենի հետևում մեկ այլ վտանգավոր գաղտնիք կա։ Եթե ձեզ դուր է եկել մեր տեսանյութը, անպայման սեղմեք, հավանել և բաժանորդագրվեք ալիքին։ Միացրեք նաև զանգակի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է նաև այլ կերպ զարգանալ։